Ժողովուրդ ջան, դրսում այնքան ցուրտ է, որ փեջը վառել ենք ու այսօր սենց սունկ ունենք դաշտից բերած։ Ճիշտ ասած, հավաքելուց ես չեմ գնացել հավաքելու, դրա համար ընթացքը չեմ նկարել, հիմա խորովելու ենք սնկերը։ Այս սենց վառարանի վրա շարում ենք ու խորոված սունկ ենք ուտելու այսօր։ Մեկ էլ աղ ենք լցնում։ Ճիշտ ասած, խորովելու սունկը չեն լվանում, բայց քանի որ դրսում ահավոր անձրևներ են ու շատ ցեխեր, դրա համար այսպես լվացել եմ մի քիչ։ Գրակը շատ թեժ է ու միանգամից այսպես ջրերը դուրս է գցում։ Հենց անուշ հոտ է տարածվել, որ էլ ասելու չի, դաշտի մաքուր սունկ է, անարատ։ Անձրևներն էլ որ եկել են, շատ սենց հաստ սնկեր է աճել։ Մեկի վրա ջուր կա, բայց տաք է, սերքերը սառեց։ Ընտիր։ Ժողովուրդ ջան, այսօր նորից բաց էի թողել սագերին ու Էլի նույն պատմությունը, սկսում են իրար ծեծելը, խփելը, նույնիսկ են փոքր ճպերին գցում են գետնին, հիմա մեկնաբանություններում մի քանի հոգի գրել են, որ իրանց վրա պետք է օծանելին ցանեք, որպեսզի ընդունեն իրար ճտերի, հիմա միասին փորձելու ենք, չգիտեմ ինչ ա լինելու, բայց այսօր էսենց դուխիով եմ եկել ստեղ։ Այսինց հող վրեքներից լավ հորդը։ Այսինց խարնվել են իրար։ Ինչ ասում եք անում են, որձենք հասկանալ ինչ ալինել են։ Շոլա, երիկա։ Այս ջրերը տեսնում եք, այս ջրերը հավաքել ենք այս բաժակի մեջ ու ամուր խմենք։ Շատ տաք է, վառարանն էլ ահավոր վառում է, ինձ տաք։ Շատ լավն է։ Կարծես թե այս փոքրերը արդեն ստացվել է ու այսպես դնում ենք լավաշի մեջ։
Ուու, ուտում ենք։ Շատ համով է։ Գյուղում հող ունենալն ու այս հենց բարիքներից չօգտվելը առնվազն հիմարություն է։ Այսպիսի բույս է աճել մեր հողամասի վերջում, որը մենք ուտում ենք։ Նա տեսնենք ցողուն ունի թե չէ։ Այ մի փոքր ստեղ եղինջներ կան, որ ձեռները սակում են։ Նա փորձենք դանակով կտրել։ Հողունը ենք սենց մաքրում ենք իրան, կլպում ենք ու ուտում ենք, սրա մեջ շատ յոդ կա։ Մենք բարբարով կրուպլի ենք ասում, կրուպնի չէ, կրուպլի։ Այսա մա գրեք մեկնաբանություններում տեսնեմ ձեր տարածաշրջանում էլ եք ուտում, թե չէ, և ինչ եք ասում սրան։ Սա սենց մատղաշ վիճակում ենք ուտում, երբ դախանում է արդեն դժվար է ուտելը։ Այսպես կարող ենք ուտել։ Շատ լավն է, իհարկե շատ ուտելու դեպքում ձեռքերը կարող է սևանա։ Էսա։ Ժողովուրդ ջան, հնդկահավը արդեն նստում է, 2 օրա նստում է, ինքը ածել է 16 հացու, որից մեկը դեֆորմացված էր, դա չենք դնի։ Դա միասին ծվածեղ ենք արել, եթե հիշում եք, 15 ձու, ինքը ես կարծում եմ դեռ մի հատ էլ ձվերի վրա է ածելու, քանի որ այդպես լինում է հնդկահավերը, վերջին ձուն միշտ ածում եմ 1-2 օր ուշացումով։ 15 ձու կդնենք իրա տակ ու իրան մի բանով կփակենք, որովհետև նույն անձրևային օրերին իրա ճտերը այստեղ են լինում, ու եթե չփակենք, բաց թողնենք, վստահ եմ ինքը այս ճտերը խանգարելու են իրան։ Ուրիշ տեղ չունենք այս ճտերին տեղափոխելու համար, ու ստիպված ենք այստեղ միասին պահել անձրևային օրերին եւ նաեւ գիշերը։ Անկեղծ ասած, այս տարվա այս եղանակի մայիսի 25-ն այսօր ես հնդկահավ չէի դնի, ինչի, որովհետև հնդկահավի համար լավագույն նստելու ամիսը իմ համար, իմ կարծիքով, բանն է, մարտ, ապրիլ ամիսներն են, երբ արդեն մայիսին այս ընթացքում իրանք կլինեն 1-1.5 ամսական։ Բայց քանի որ այս տարի եւ նաեւ անցած տարի ես հնդկահավ չունեցա, դրա համար ստիպված ենք դնել տարվա այս եղանակին, այս ամսին, ինչի համար, որովհետեւ մարտի, երբ իրենք օրինակ դուրս են գալիս, կամ ապրիլին, մայիսին արդեն իրենք լինում են 1 ամսական, եւ հունիս, հուլիս, օգոստոսին իրանք գնում արածում են, լավ կանաչ փարթամ խոտ է լինում ու իրանք լավ աճում են։ Այսպիսի ձվեր է, կա եւ մանր ձվեր եւ խոշոր ձվեր։ 15 ձուն կարծում եմ իր համար շատ հարմար է, ոչ շատ եմ սիրում դնել, ոչ էլ շատ քիչ դնել։ 15-ը կարծում եմ հնդկահավի համար շատ ընդիր է, իհարկե
ես կասկածում եմ, որ ինքը եւս մի հատ էլ կացի, հա, եթե չացի, էլի ընտիրա։ Այսպես դնում ենք ու մի քանի ժամ հետո ինքը արդեն ձվերը կհարմարեցնի իրեն, ամբողջությամբ կծածկի ձվերը, ես այդ ժամանակ ինչ որ բանով այսպես կծածկեմ այս մասը, որպեսզի ոչ մեկ իրան չխանգարի։ Երեք ձեզ հետ միասին օծանելիք փչեցինք սագի ճտերի վրա, որպեսզի մայրերը ընդունեն միմյանց ճտերին։ Այստեղ 5 մայրա իրենց տարբեր քանակի եւ տարբեր չափերի ճտերով, երբ որոշեցինք խառնել իրանց, նրանք սկսեցին խփել, հարվածել միմյանց ճտերին, քանի որ իրենք եւ չափով են տարբերում եւ նաեւ գույներով տարբերություն կա։ Եվ մեկնաբանություններում ինձ առաջարկեցին օծանելիքի միջոցով հարմարեցնել իրանց։ Ես արդեն 1 օրա հետևում եմ իրանց, որպեսզի հասկանամ իրենք այդպես նորից խփում են թե չէ, ու նկատեցի, որ այդ խփելու սովորությունը ինչ որ չափով բարձրացել է նվազել է։ Դրանք իհարկե 1-1 թեթևակի հարվածում են, բայց կարծես թե աշճանաբար սովորում է միմյանց։ Ես ևս 1 անգամ այս գիշեր նորից երեկոյան նորից օծանելի կփչեմ, որպեսզի նրանք ավելի հարմարվեն իրար, քանի որ ես իրենց այսպես տարբեր տեղերում էի պահում ու իրենց այդպես բաց թողնելը եւ կերակրելը շատ մեծ դժվարություններ առաջացնում։ Եվ այս մեթոդը ինչ որ չափով, ամբողջությամբ չէ, ինչ որ չափով օգնել է։ Այստեղ միայն մի հակի մայր կա, որը այդպես էլ չհարմարվեց մնացած ճտերին, որին ես այ առանձնացրել եմ այստեղ։ Սա այն սագն է միջայլոց, որը իր տակ մի կտուցը շատ բարձր է։ Կտուցը բաց, կտուցը ծուրջուտ էր դուրս եկել ու ինքը դրան եւ եւս մի այս գույնի ճտի ինքը խփում էր եւ հիմա էլ չի հարմարվում մնացած ճտերի հետ, ինչի հետեւանքով իրան ժամանակավորապես առանձնացրեցի, քանի որ շատ ուժեղ է հարվածում ու կարող է վնասել սագի ճտերին։ Ու մեթոդը աշխատեց մասամբ։ Ես եւս 1 անգամ կփչեմ եւ այսօր արդեն որոշել եմ ես դերեկարոտի քանեմ, որպեսզի իրանց տեղը մեծ լինի, որովհետեւ ինչքան եմ տեսնում եք, ինչքան եմ իրանց տակ ծվոտ եմ լցնում, բայց իրանք շատ արագ դա թրջում են, ես ուզում եմ, որպեսզի իրանք չոր լինեն, որպեսզի չհիվանդանան։ Իրանց միասին կերակրեն ու բաց թողնելուց էլ հեշտ լինի։ Իհարկե այս ընթացքում շատ վատ եղանակ կա, այս եղանակից անկեղծ հոգնել եմ, ճիշտ է, ես սիրում եմ անձրևային եղանակը, բայց արդեն 1 ամիս շարունակ անձրևներ է տեղում ու այս սագիկներին համարյա թե բաց թողնել չեմ կարողանում։ Իսկ իրենք պետք է արածեն, իրենք պետք է արևի տակ մանգան, որպիսի առողջ լինեն։ Ճիշտ է, այս ընթացքում իրենց շատ ուրախ եմ, որպիսի գործներ չունենանք, այ տեսնում եք, ահա բավականին խոշորացել են։ Այն առաջվա դուրս եկածները կարծես թե պինգվիններ լինեն։ Նման են, չէ՞, պինգվինների։ Այսինքն մի ամբողջ խումբ սագեր ունեմ այս տարի եւ հուսով եմ կարողանամ պահել այս քանակությամբ, երբևէ չեմ պահել իհարկե այս ընթացքում, այ տեսակ թփումա, բայց առաջվա նման չի, այս քանակությամբ չեմ պահել ու անկեղծ ասած իմ օրվա մեծ մասը իրանց հետ է, աշխատանքից հետո գալիս եմ, տակն եմ փոխում, չոր ծխոտ լցնում եւ կերակրում։ Հիմա նորից իրանց կկերակրենք ու
կգնամ, ինչքան էլ անձրևային, ահավոր անձրևային եղանակա, բայց կգնամ նորից կանաչ բերելու, կանաչ հնձելու բերելու, որովհետև այսօր ամբողջ օրը իրենք կանաչ խոտ չեն կերել, իսկ իրենք օրական համարյա մի 25 կիլոանոց սպարկի չափով կանաչ խոտ են ուտում։ Շատ են սիրում ես թերչունները կանաչ խոտ, ինչ անես, ստիպված անձրևային եղանակին պետք է գնաս ու բերես։ Ժողովուրդ ջան, հարցրել էիք, ինչպես ենք ծնեփակը աճեցնում։ Այս ենք սերմեր ունենք, որը ցանում ենք 3-4 տարի հետո ստանում ենք արդեն այն ծնեփակը, որը դուք տեսել եք իմ տեսանյութերում, և չնայած անձրևները չեն դադարում, հիմա էլ անձրևա գալիս, բայց տարբերակ չունենք, այսենց կալոշներ ենք հագնում ու մտնում ենք բանջարանոց ու աշխատում ենք, իհարկե օրվա ընթացքում շատ քիչ ենք աշխատում, այս անձրևներն ենք երկար տևեց, որ էլ ասելու չի, ու անձրևները տեսեք ինչ հետևանք են ունենում բանջարանոցի վրա, ամենուրեք մոլախոտեր են, որից ազատվելը շատ դժվար է։ Հիմա տեսեք, այստեղ հողը հիմա փխրեցրել եմ ու ցանելու եմ սա։ Այսինքն փայտով գիծ ենք քաշում։ Ու սերմը սենց մեկ-մեկ մի քիչ հեռավորության վրա գցում ենք ու թեթևակի ծածկելու ենք այսպես, մի քանի օր հետո դուրս կգա, իհարկե այս տարի այս ծնեփակը թողելու ենք այստեղ, նոր մյուս տարի արդեն կարող ենք սացիլել, այսինքն արմատներով հանում ենք ու տեղափոխում ենք այնտեղ, որտեղ ուզում ենք։ Եվ այստեղ արդեն մոլախոտերի մեջ տեսնում եք այն ծնեփակը, որը արդեն 3-4 տարեկան են, ու այսպես արդեն իրենք բերք են տալիս, որը կարող եք հավաքել ու ուտել, շատ համով է միջայլոց։ Այն այստեղ է, փոքր դախացել է, բայց այս վերևի ծայրերը շատ փափուկ է ու կարող եք և տապակած և խորոված օգտագործել սննդի մեջ։ Ընկերներ, ես իրան երբ ինքը սկսեց նստել, ես իրա տակ մի սովորական ձու էի դրել, որպիսի ինքը տաքանա այդ ձվերի վրա, և երբ արդեն տաքանում է, նոր 2 օր հետո իրա տակ դնում եմ այն ձվերը, որը ինքը պետք է նստի իրա վրա ու ճտեր հանի։ Չեմ շտապում երբեք, պետք չի շտապել ու շատ շուտ դնել ձվերի իրա տակ, պետք է թուխսը լավ տաքանա, որպեսզի ամբողջությամբ ծածկի ձվերը, և ինչպես տեսնում եք, ինքը արդեն ծածկեց ձվերը ամբողջությամբ, այ մի ձու այն կողմից երևում է, բայց ինքը դեռ բունը չի հարմարեցրել 15 ձվի համար, մի ժամ, 2 ժամ հետո ինք կհասկանա, որ ամբողջ ձվերը չի ծածկված և ամբողջությամբ կծածկի։
նաև չենք մոռանում այս փչացած ձուն վերցնել ու շպրտել, որպեսզի իր ուշադրությունը չգրավի։ Ու նաև արկղ ընտրելու ժամանակ պետքա հաշվի առնել, որ պետքա արկղը այնքան լայն լինի, որպեսզի ձվերը խառնելու ժամանակ ինքը կարողանա հեշտությամբ պտտվել, շրջվել եւ այլն։ Այ երբ մենք ինկուբատորի մեջ ենք դնում ձվերը, մենք կարգավորում ենք ինկուբատորը, որ 2 ժամ 1 կամ ժամը 1 ձվերը պտտվեն, իսկ եթե մենք դնում ենք թղթի տակ, ապա դա անում է թուխսը ինքնուրույն։ Այսինքն թուխսը եւս ունի բնությունից տրված բնաստ, որ ձվերը պետք է խառնեն, որպեսզի հավասարաչափ տաքացնի։ Եվ երբ փոքր արկղ ենք դնում մենք, ապա այդ ժամանակ ինքը դժվարանում է ձվերը պտտել, շրջել ու ինկուբացիայի ընթացքում անհաջողություններ են ունենում։ Ձվերից նորմալ ճտեր դուրս չեն գալիս կամ ձվերը փչանում են։ Իսկ դուք գիտեիք, որ կաչաղակները բացի նրանից, որ մեր ցանած սերմերն են հանում հողից, այլ նաև օգուտ են տալիս մեր բանջարանոցին, քանի որ այն վնասատուների դեմ, որոնք մենք ենք պայքարում, իրենք էլ են սնվում են դրանցով։ Հետևաբար իրանց բները ծառերից քանդել չի կարելի, քանի որ իրենք սնվում են վնասատուներով ու օգնում են մեզ մաքուր պահել բանջարանոցը։ Այստեղ մաքրեցի ծղոտով, հակեցի, որպեսի խոնավ չլինի։ Այվ այստեղ այսպիսի խոտի համար հարմարանքներ եմ սարքել, որպեսի ոտքերով չհելնեն խոտի վրա կեղտոտեն ու նորից այդ խոտն ուտեն ու հիվանդանան։ Ու այսպես համ առատ կանաչ խոտ կա, համ էլ կեր եմ տվել, այդ քիչ հետո ջուրն էլ կտամ ու տակները չորա, պակ ու այսպես հարմար, այլ միայն այս մի սպիտակ սակնա, որ այդպես էլ չհարմարվեց ճտերին, դրա համար իրեն կառանձնացնեմ, միջև բաց կթողնենք ու արդեն դրսում կփորձենք սովորացնել։ Այդպես էլ, մեկ-մեկ խփումա։ Մնացածը կարծես թե քիչ-քիչ հարմարվում են։ Տեսեք, այսօր էլի նորից սոցամելի կփչեմ, իրեն թողնելով էստեղ, եթե վաղն էլ շարունակի խփել ճտերին, ես դեպքում արդեն ստիպած եմ իրեն առանձնացնել, միջև իրենց բաց թողնելը։ Տեսեք ոնց են կանաչ խոտ ուտում։
Սետ կայով հարմարանքա, որի արանքից լսում ենք խոտը, իրենք չեն փչացնում կանաչ խոտը։ Շատ կարևոր է, որպես իրենք եղթոր ոտքերով չհեննեն կանաչ խոտի վրա, հետո գերմտեն ու հիվանդանան։ Արդյոք թե հարմար այսպես։